Շանթի եթերում լրատվության ժամը, հորիզոնը շարունակում է ծանոթացնել օրվա իրադարձություններին, մարտի 14-ն է հինգշաբթի, կարևոր համառոտ։ Երեսունհինգ հարց, որից 8-ն էր միայն քննարկման ենթակա դռնբաց նիստում, կառավարությունը այսօր հերթական նիստն է անցկացրել։ Աջխեկով ավտոմեքենաների հարցը լուծում է ստանում, խորհրդարան ընդունել առաջարկվող օրենսդրական փոփոխությունները։ Կամավորական աշխատանք միաժամանակ փորձի փոխանակման լայն հնարավորություն։ Արտասահմանցի և Սյուրկայի երիտասարդների կրթական կամավորական ծրագրերը Գյումրիում։ Չափերով տասնապատիկ փոքր, բայց իրական գործողություններում գյումրեցի կոլեկցիոների ավիա և ավտոմոդելավորման հավաքածուների պատմությունը։ Կառավարության հերթական նիստն է տեղի ունեցել, օրակարգի հարցերից մեկը վերաբերել է անասնաբուժական մասնավոր կենտրոններին գույքի փոխանցումը, կենսաթոշակներու պետական կառավարման մարմինների մասին օրենքներում եւս մի շարք փոփոխությունների անհրաժեշտություն է առաջացել, մասնավորապես կենսաթոշակի վերահաշվարկի գործընթացի հեշտացման ուղղությամբ։ Քաղաքացիները կենսաթոշակների վերահաշվարկի դեպքում այլևս տեղեկանք չեն ներկայացնի, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության բազաներում այդ տվյալները կլինեն։ Մարդը մինչև հիմա թոշակավորվելու համար պետք է ինքը տեղեկանք ներկայացնել, հիմա նման բանի անհրաժեշտություն չկա։ Մենք մեր բազաներից այդ հարցը կարգավորում ենք վերահաշվարկի դեպքում, կենսաթոշակի վերահաշվարկի դեպքում մենք ինքներս վերահաշվարկը կատարում ենք առանց մարդուն ծանրաբեռնելու։ Եվ մյուս հարցը, երբ որ ասում ենք, որ ծառայության ընթացքում որոշակի վնասվածքներ ստացած և բուժման մեջ գտնվող քաղաքացիները կարող են նոտարական կարգով լիազորել, որպեսզի նրանց փոխարեն թոշակ ստանան։ Սա ինչ դեպքերի մասին, այսինքն արտասահմանում բուժման հետ կապված հարցը ինչի համար է ծագում։ Եթե ենթադրենք, որ այս քաղաքացին օրինակ ունենա բանկային քարտ, եւ այդ թոշակը փոխանցվի բանկային քարտին, այդ նոտարական տեղեկանքների բանի անհրաժեշտությունը չի ծագի, թե կծագի։ Անձը, որպեսզի իր քարտի վրա ստանա իր կենսաթոշակը, պիտի անձամբ ներկայանա բանկ և հաստատի իր ողջ լինելը։ Այսօր խորհրդարանը երկրորդ ընթերցմամբ ընդունել է Աջղեկով մեքենաների ներկրման արգելքի ժամանակավոր վերացման մասին օրենագիծը։ Աջղեկով մեքենաների ներմուծման մասին օրենագծով նախատեսում է թույլատրել մինչև 2018 թվականի վերջը գնված Աջղեկով մեքենաների ներկրում Հայաստան, սակայն հստակ նշված ժամկետում մինչև մայիսի 1-ը։ Նշենք, խոսքը մոտ 1000 մեքենայի ներկրման մասին է։ Այսօր էլ մեր երկիր, այսպես ասած, նախկին կյանքում աջակողմյան ղեկով մեքենաներ ներմուծվում են։ Դրանք ինչ մեքենաներ, այսինքն մեր քաղաքացիները այդ մեքենաները գնում են, բերում են մեր հարևան բարեկամ Վրաստան, այնտեղ ղեկային տեղաբաշխումը փոխում են աջից ձախի և շարունակում են ներգրել այդ մեքենաները Հայաստան։ Եվ այստեղ մենք արդյունքում ինչ է տեղի ունեցել, երբ որ Ռուսաստանի նախկին վարչապետ Չերնոմերդին ասում էր, ուզում էինք լավը եղել էր ինչպես միշտ, արդյունքում մենք աջ ղեկային կարգավորման մեքենա չենք ներգրել, հիմա չի հնարավոր չի ներգրել Հայաստան, բայց դրա փոխարեն ներկրվում են մեքենաներ, որոնք աջից ձախ են ձևափոխված անհայտ ծագման որոշակի մասնագետների կողմից հարևան երկրում, և արդյունքում դրանք լուրջ խնդիր են առաջացնում։ Բայց պարոն Արշակյանի մոտեցումը ես գիտեմ, այստեղ ուղղակի մենք կարևոր օրենսդրական լուծման խնդիր ունենք տեխնիկական զննության հետ կապված, և կարծում եմ այս հարցին ևս մենք պետք է շուտափույթ լուծում տանք։ Տեղ զննության մասով ուզում եմ ասել, որ մենք մեծ ուշադրություն ենք դրան դարձնում, և այս պահին արդեն իսկ մշակված և վերջնական փուլում է գտնվում տեղ զննության նոր կառնակարգը, որը արդեն շրջանառության մեջ կդրվի։ Նոր ես անցակետում հանդիպեցի շագրգիր ընկերների, որոնք ևս մեկ անգամ խնդրում են, որ մենք նայենք հնարավորությունները, եթե իսկապես պետք է հետագայում դադարեցնենք, կարողանանք այդ հիմնավորումները ներկայացնել։ Մենք նախկին ռեժիմի ժամանակ նշվում էր, որ վթարները շատ են և այլ և այլ, բայց որևէ վիճակագրություն փաստացի գոյություն չունի։ Ավելի շատ պոպուլիստական, ավելի շատ
ցանկությունների դաշտում է, քան իրականության մեջ է։ Առաջարկում եմ հետագայում, երբ որ քննարկենք, հաշվի առնենք այն հանգամանքը, որ սա նաև բիզնես է մեր քաղաքացիների համար, իրենք ներկրում և վաճառում են դրսում, այսինքն որոշակի շահ են ստանում մեր քաղաքացիները, այս հանգամանքը ևս հաշվի առնել։ Եվ երկրորդում եմ իմ գործընկերոջ Տիգրան Ուրիխանյանին, որ եթե պետք է Վրաստանում անեն այդ գործողությունները, այսինքն վերափոխեն աջ ձախ տեղակայումով, թող Հայաստանի Հանրապետությունում դա կարգավորվի, որպեսզի այդ գումարները դուրս չգան երկրից։ Որ Վրաստանում են փոխում, միգուցե հնարավորություն տանք բերել Հայաստանում այդ տեղաբաշխումը փոխել, և նաև, ինչպես գիտեք, վերահսկողությունը նույնպես կարելի է սահմանել այդ դեպքում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք կառավարության որոշմամբ, ՂԵԿ-ի տեղաբաշխման թույլ տվությամբ այդ ռեժիմով հնարավորություն ստեղծել ենք, և ներմուծողները ազատ են ընտրելու Հայաստանում տեղաբաշխումը փոխելու հարցում։ Երևանի քաղաքապետարանը Երևանից Օպերայի տարածքին հարակից առաջին գծի սրճարանների ապամոնտաժում է սկսել։ Տնտեսվարողները դժգոհ են որոշումից։ Այսօր առավոտյան Օպերայի տարածքում դարձյալ գործողությունները վերսկսել են։ Սրճարանների աշխատակիցները ինձ բողոքն արտահայտել են մի քանի անգամ փողոց փակելով, ապամոնտաժմանը դեմ քաղաքացիների ոստիկանության միջև նաև տեղի ունեցել բախումներ։ Քաշքշուկի ժամանակ ոստիկանի են հարվածել քաղաքացիները և ստուժել են։ Նրանք տեղափոխվել են հիվանդանոց, ստացել ամբուլատոր բժշկական օգնություն և դուրս են գրվել։ Կաֆելերը չեն քանդվել, վիճակվել են դատարանում։ Սա բոսագի է, Ղորջան, սա օպերայի մոտից բոսագի, այլեմ ասում, օպերա, բոսագի, երկու կարևոր բան է, եղբայր։ Հասկացա, թող ժամանակ կանեն։ Քիրուն ու չեմ ներում։ Տիկի Խաչատրյան, ճիշտ եք, բայց նաև մենք բոլորս ինչ անենք, լրիվ հանենք, չենք ուզում, ժամանակ եք, այդ ժամանակը նրա երեկային ժամանակ եք տալիս։ Մենք նորից սեփական ատելերի հետ գործեր երկխոսել։ Շատ բարի, ծուրական։ Գործեր գտել լուծումներ։ Շատ կարուցողական առաջարկ եք անում, ծիծում։ Երեկ արեցին, բայց առանց գուշակում ես նորից քանդեցին։ Հարգելի ձեզով, այն չի ճիշտ։ Օրենքի տարասեք, որ պետքա ձեզ զգուշացնենք։ Ես երեք ձեզ առաջ, հարգելիս, մեկ ամիս առաջ դուք ձեր ըստ օրենքի զգուշացումը ստացել եք, հարգելիս։ Երեք երեկան հանդիպումից հետո դուք մամուլին ասեցիք, որ մենք կտեղեկացնենք քաղաքապետի դիզակին եւ կտեղեկացնենք որոշումը։ Առավոտյան ձեզ երբ եկել եք նորից քանդելու բանը։ Հարգելի ջան, քանդում եք, եկեք սարքի քաղաքական շուվայ ցավը։ Քաղաքական արդեն։ Այո, սա արդեն քաղաքական խնդիր ա դա։ Մենք գործակալ Երևանը վերադարձնենք Երևանցիների, ո՞վ բան չենք անում։ Ինչու են տարբեր երկրների երիտասարդները նախընտրում կամավորական աշխատանքը Հայաստանում։ Նախ որինց երկրներում հիմնական աշխատանքի անցնելուց առաջ կամավորական փորձը ամենակարևոր պայմաններից մեկն է համարվում։ Հետո Հայաստանից ամենաշատն է փորձի փոխանակման պահանջ ներկայացվում կրթական, առողջապահական ու մշակութային ոլորտներում։ Նաև վերջին տարին ավելի շատ կամավորները ցանկություն են հայտնում գալ աշխատել Գյումրիում։ Դեպի ՀԱԿ և ԿԱԶԱ հիմնադրամի ծրագրերով այժմ կամավորները դասավանդում են դպրոցներում, ոչ ֆորմալ կրթական ծրագրերը իրականացնում նաև երիտասարդության համար։ Այսօր խաղում ենք, նոր խաղեմ, և դարձրեցել մենք, որպեսզի մեր պարամետրերը զարգացնենք ամբերենի։ Նանորը մասնակիտությամբ մանկավարժ հոկեբան է։ Գյումրի է եկել Լիբանանի անճար հայկական գյուղից, ինչ կամավորական առաքելությունը եղել էր Հայաստանում, բայց ցանոթանալ այլ բնակավայրերի հետ առիթ չեր ունեցել։ Դեպի ՀԱԿ կրթական ծրագիրը ստեղծեց այդ առիթն ու 23-ամյա հայ մանկավարժը ընտրեց Գյումրին։ Արդեն մոտ 1 ամիս է աշխատում է գյումրեցի երեխաների հետ։ Ուզեմ իբր դեղացիի փորձառություն ունենալ, անոր համար ուզեցի Գյումրին զադել, քան Երևանը, և ամարվա փոխարեն ուզեցի ծմերը քալ։ Ձմռան 1 ամիս ապրեց գյումրեցիների պես, տեսավ, թե տնակներում ինչպես են վառարաններով տականում, սոցիալապես անապահով ընտանիքների երեխաները ինչ խնդիրներ ունեն։ Այդ երեխաների հետ է հիմա նրա աշխատանքը, օտար լեզու է դասավանդում, ցանկալի արդյունքի հասնելու համար հետաքրքիր ու դիտարժան մեթոդներ է կիրառում։ Աս քարտերը որ կան, պատրաստել եմ, ամեն մի գուտ պիտի դամ 4 քարտ, և քարտերում վրա մտածեցեք գրել անգլերեն բառը, շատ դժվար փոխչել է։ Անգլերենի և արաբերենի իմացությունը փոխանցում է երեխաներին, իսկ նրանցից սովորում մայր լեզուն։ Լիբանանի հայկական գյուղում 2000 հայ է ապրում, լեզվի և մշակույթի պահպանման հարցում օգնում են հայկական եկեղեցիներին կից գործող վարժարանները։ Իմ գյուղիս մեջ գար 3 հատ, մեկը փակվեցավ վերջերս, և ընդհանուր Լիբանանի մեջ, եթե չեմ սխալիր, մոտավոր 15 հայկական վարժարան կա։
Նանորը նկատել է, որ Հայաստանում էլ ներքին տեղաշարժը մեծ է։ Երիտասարդները մարզերից գնում են մայրաքաղաք, աշխատանք գտնում այնտեղ ու չեն վերադառնում։ Ասում են նույնը նաև Լիբանանում է։ Թեև վերջին 1 տարվա ընթացքում սիրիական պատերազմի հետևանքով շատ սիրիահայ ընտանիքներ իրենց հայկական գյուղ են տեղափոխվել մշտական բնակության։ Անշուշտ վատ էր սուրիահայերուն համար, Սուրիո պատերազմը։ Եվ Լիբանանն էլ վստահ որ աստվեցա, որովհետև թրացի երկիր են, եւ շատ մեծ բնակչությունը քաղտեց Սուրիայեն եւ Լիբանան, եւ դժվար է իրենց հաստատվելը։ Հայությունը փորձեցինք ներառել անջարեներ։ Իմանում եք հասա։ Ես Լեհաստանից եմ։ Ես ապրում եմ Գյումրի։ Ես ապրում եմ Գյումրիում հիմա։ Ես աշխատում եմ Կազաում։ Ազգությամբ Լե Կատաժինան Կազա շվեցարական հիմնադրամի ծրագրով է հյուր Գյումրիում, կամավորական գործունեությունը դարձյալ կրթական է։ Հայերեն որոշ արտահայտություններ մեկ ամսում հասցրել է Գյումրիում սովորել։ Կամավորական աշխատանք այստեղ ծավալելու ցանկություն առաջացել է իր ընկերուհու Հայաստանի մասին պատմությունները լսելով։ I came to Armenia because I met in my city. Ընկերուհիս կամավորական էր, նա պատմեց Հայաստանում իրականացվող կամավորական ծրագրերի մասին։ Ես էլ սկսեցի հետաքրքրվել Հայաստանով եւ որոշեցի, որ ես էլ կարող եմ գալ Հայաստանը ընդամենը 3 շաբաթ, անց ես այստեղ էի։ Կատաժինան 24 տարեկան է, մասնագիտությամբ արվեստաբան։ Հիմնական աշխատանքը Գյումրիում երիտասարդների հետ է։ Ստեղծել է ինտերակտիվ ակումբներ ու հատուկ խաղային մեթոդներով երիտասարդների մոտ զարգացնում է երևակայությունը, շփման կարողություններն ու արվեստի մեջ գեղեցիկը տեսնելու ունակությունը։ My personal projects is art club and photography club. Գյումրիում իրականացնում եմ իմ անձնական նախագծերը։ Ստեղծել եմ արվեստասերների եւ լուսանկարչությամբ հետաքրքրվողների համար ակումբներ։ Երիտասարդների հետ շրջում ենք քաղաքի տարբեր վայրերում լուսանկարում գեղեցիկ պատկերներ, ապա վերադառնում ենք ակումբ ու միասին քննարկում այն թեմաները, որոնք մեր լուսանկարներում են։ Կատաժինան հիացած է Գյումրիի ճարտարապետությամբ, հին շենքերի գեղեցկությամբ ու հատկապես հին թաղամասերի գրավչությամբ։ Ամեն օր Գյումրիի փողոցներով շրջելիս մի նոր բան է իր համար բացահայտում ու անմիջապես հավերժացնում իր տեսախցիկի միջոցով։ As I'm really interested in photography. Ինձ գրավեց Գյումրին, ինձ ոգեշնչեց ձեր հին ու շատ գեղեցիկ քաղաքը։ Հիացրեց շենքերի յուրատիպ ճարտարապետությունը, տարբեր թեմաներով լուսանկարներ եմ անում, որոնք ինձ հետ կտանեմ Լեհաստան ու ընկերներիս կպատմեմ Գյումրիի մասին։ Ինձ նաև շատ դուր եկավ քաղաքի լանդշաֆտը, նկարելու շատ բան կա։ Գյումրին ինձ համար բացահայտում էր։ Ասում է, դեռ շատ բան ունի իր համար բացահայտելու քաղաքի պատմության ու մշակույթի մասին։ Հին ու նոր Գյումրիի կենցաղն ու մարդկանց պատկերող լուսանկարներով Կատաժինան Լեհաստանում պատրաստվում է ալբոմ հրատարակել, որը կդառնա արվեստաբանության մեջ իր առաջին ծավալուն աշխատանքը։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Փոքր մոդելներ իրականից ոչինչով չտարբերվող գյումրեցի կոլեկցիոներ Արամը ոչ միայն մեքենաներ է հավաքում, որոնք ռետրո են, նաև ինքն է պատրաստում իրականին շատ մոտ։ Իսկ ցուցադրության միակ վայրն էլ Գյումրիի կենտրոնական հրապարակն է, սիրողական ավտոաշավներ հաճախակի է կազմակերպում։ Նմուշահավաքը միայն ավտոմոդելներով չէ, որ հետաքրքրված է, ավիամոդելավորումը ևս իր զբաղմունքն է։ Սա ծանոթաչու սարքերը ավիացիան ծուցադրություններում եվս ներկայացրել է, հաջողություններ ունեցել է, սպասում է, որ մի օր էլ իր սարքերը պետ կգան մեր պաշտպանական ոլորտում։ Հետաքրքրությունը ավիամոդելավորման հանդեպ նոր չէ, բայց մեկ այլ հոբի է դրա համար նախապայման եղել։ Խոսքը ավտոմոդելավորման մասին է։ Դպրոցական էր, երբ սկսեց հաճախել այն ժամանակ Լենինականի Պիոներ պալատի ավտոմոդելավորման խմբակը։ Մեր տեղած խմբակը ահագին բրզավույտ է վերցրել համ Ուկրաինայում, Սովետ Միությունում լտանուր։ Շատ լավ մոդելներ ունեց։ Այն ժամանակ մոդելը ձեռքով, լրիվ ու շարժիչն էին վերցնում, մնացած հարցերով սարքել է։ Մի արդեն պես չեն կենը, չնայած որ ունենք մենք նմանատիպ գործիքներ, որոնցով կարել է ամեն ինչ սարքել։ Ժամանակի անիվ նարակ է փոխել այն հետաքրքրությունները, որոնք եղել են։ Հիմա հեշտ է իրագործելը։ Շատ քիչ դետալներ են, որ ձեռքով են պատրաստում։ Ամբողջական մեքենա ստանալու համար բոլոր մասերը գնում են Ռուսաստանի Դաշնությունից։ Մոսկվայում կար մի հատ ամսաթերթ ցին, որը առնելուց ինչ-որ մի հատ դետալ այդ թերթի հետ, այդ ժուրնալի հետ
գալիս էր ու մոսկվայից ընկերներից քնտրեր իրանք վերցնեն ամեն մի դետալ, ասենք կալոս, մի համարայդ, մի կալոս։ Հետո այդ ամեն ինչ ավակելուց հետո արդեն սկսեցինք իրան հենց տեղադրելը կոնստրուկտորի պես ու ստացանք այս մեքենային։ Փոխանցման տուպն ավտոմատ շարժիչը բենզին իրական մեքենայի փոքր տեսակ նարամի հավաքածուի հզոր մեքենաների շարքից է։ Մերսեդես մագնիշի, բայց սպորտային դասի խաղալիք մեքենա է, անում է նույն գործողությունները, ինչ իսկականը։ Ինք պրոֆեսիոնալ խաղալիք կհամարվի, ու աշխարհում ռալիների պես մրցումներ կեղնի, որոնք որ այս մեքենաներով այդ մրցումներին մասնակցեն ու տարբեր պրիզավոր տեղեր գրավելու համար։ Ինքը հեռակառավարող է, կոնկրետ այս մեքենայի այդ վահանակը հեռակառավարող էս է։ Սպորտային դասի փոքր մեքենաների հանդեպ մոլիսերը գալիս է նաև ավտոարշավների ավտոմրցույթներից։ Հերոստատեսությամբ ցուցադրվող ոչ մի հաղորդում բաց չի թողնում։ Արագություն է սիրում, բայց իրականում մեքենայի ղեկին երբեք արագություն չի գերազանցում։ Արագության ադրենալինը զգում է միայն խաղալիք մեքենաները շարժի դնելիս։ Հաճախ է սիրողական ավտոարշավների դուրս բերում իր մոդելավորած մեքենաները։ Ընկերների հետ քաղաքի կենտրոնական հրապարակը վերածում են ավտոարշավային շքերթի, թեև հեռակառավարվող մեքենայի իրական հնարավորությունները ցուցադրելու հարմար վայր չի համարվում հրապարակը։ Օրինակ, այս կարգի Պամիշինյան իրան չի եղնի քշել։ Ու կարելի է, բայց ամեն դեպքում այդ հաջույքը արագության զարգացումը եւ այլն չես կարող փոքր տարածքում ստանալ։ Արամը նաև կոլեկցիոներ է ռետրո մեքենաների, հավաքածուում 100-ից ավելի տարբեր ժամանակաշրջանների մեքենաներ են, որոնք նաև ինքն է ռեստավրացիա անում։ Ունեցած մեքենաները համարակալումներ ունեն, այսինքն նշանակում է, որ այդ մոդելի մեքենաների նմուշներից աշխարհում շատ քիչ կան պահպանված։ Լիմուզինի, սովետական լիմուզինի մասին կուզեի դեռ ասեի, ինքը չայկան է, շատ հետաքրքիր մոդել է, կարելի է ասել արդեն հին մեքենաների շարքից է ու շատ քիչ պահպանված։ Հիմնականում Պրավիցեսկի կլասի ավտո եղել, Զաքսն է օգտագործում էր։ Այս 21 Վոլգայի մասին ասած, ինքը Օլիմպիադայի համար շատ քիչ արդյունավետ է արջուկով, շատ քիչ քանակությամբ։ Դա հետաքրքիր մոդել է ու այսօր երևի թե արդեն քիչ է մնաց այս մեքենաներից։ Ռետրո մեքենաների շարքում են խորհրդային տարիների գյուղ տեխնիկան, հավաքածուում ամենահինը ռուսական արտադրության մեքենաներն են՝ Ռուսոբալտը, հետո արդեն ամերիկյան արտադրության մեքենաները։ Ռետրո մեքենաների այս բաց թանգարանը Արամի տպագրատանն է։ Լուսանկարիչ Հորից Համազաս Պիճիկյանից է ժառանգել, իսկ հավաքածուն միայն ավիա և ավտոմոդելներով չի սահմանափակվում։ Հետաքրքրության մյուս ուղղությունը թղթադրամներն ու նամականիշներն են։ Էլիզա Ֆրանգուլյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Facebook-ն իր պատմության մեջ առաջին անգամ աշխատանքի լուրջ խափանում է գրանցել։ 10 ժամից ավելի աշխարհի տարբեր երկրների օգտատերերը չեն կարողացել օգտվել ծառայությունների մեծ մասից։ Աշխարհի ամենախոշոր սոցիալական ցանցը ստիպված եղել իր մրցակից Twitter-ի օգնությամբ իր օգտատերերին տեղեկացնել, որ իր հավելվածների մեծ մասը չի աշխատում։ Խնդիրներ են գրանցվել նաև ընկերության մյուս հարթակների Instagram-ի, Messenger-ի, WhatsApp-ի աշխատանքում։ Վերջին անգամ Facebook-ը նման լայնամասշտաբ խնդիր ունեցել էր 2008 թվականին, երբ կայքը ուներ այդ ժամանակ 150 միլիոն օգտատեր ամսական, այժմ կայքից ամսական օգտվում է 2 միլիարդ 300 միլիոն մարդ։ Այժմ լրահոսը այսքանով սպառված է, հետևեք լրատվությանը ժամը 22-ին։